Լեռները կհիշեն են հերոստասերիալում Արևիկ Նոարյան հանդիպում են եւ Արևիկը փորձում է եղբորը համոզել խոսել Սոֆայի հետ ու խնդրել որպեսզի նա մեկնի Ռուսաստան եւ ինչ որ կերպ օգնի մհերին քանի որ եթե Սոֆան դատավարության ընթացքում ցուցմունք տա հնարավոր է մհերի պատիժը մեղմվի բայց կամ մեկ այլ տարբերակ էլ Հնարավոր է Սոֆան եւս երկար տարիներով մհերի հետ միասին հայտնվի ճաղերի հետևում, այն դեպքում, եթե նա մեկնի Ռուսաստան։ Ու հենց այդ երկրորդ տարբերակն է պատճառը, որ Արան չի համաձայնում քրոջ առաջարկին։ Նա ասում է, որ չի ցանկանում իր համոզելու պատճառով Սոֆան հայտնվի բանտում։ Արևիկը ուրախանում է, որ Արան անհանգստանում է իր մոր համար, բայց Արան բնականաբար հերքում է դա։ Քիչ անց Արան Արևիկին ճանապարհում է գյուղ եւ նրան հասցնում մինչեւ տուն։ Իսկ այդ պահին Սոֆան է պատշգամբում գործանում ու տեսնում է Արային։ Նրա ուրախությանը չափ ու սահման չկա, նա չի հավատում իր աչքերին, որ որդին եկել հասել է գյուղ։ Մտածում է միգուցե եւ հաջողվի միասին խոսել։ Իսկ Արան նայում է վերև պատշգամբին, Սոֆային եւ թեքում հայացքը։ Նա կարծես անընդհատ խուսափում է Սոֆայից։ Չի հաշտվում իրականության հետ, կամ միգուցե չի ցանկանում շողերին ցավ պատճառել։ Չնայած հուսամ շողերը կապ չունի եւ Արային պարզապես ժամանակ է պետք իր նոր ճանկն ու կարգավիճակը գիտակցելու եւ ընկալելու համար։ Կոնկրետ Արայի պատմության հետ կապված Սոֆան ոչ մի մեղք չունի։ Ու թեկուզ եթե նա ժամանակին մեծ մեղք էր գործել, շողերի ու մհերի ընտանիքներ քանդել, հղիացել ամուսնացած տղամարդուց եւ այլն, ամեն դեպքում ոչ ոք, ոչ մի պարագայում իրավունք չուներ Սոֆային զրկելու իր որդուց։ Մհերն ու Նազիկը շատ ավելի մեծ մեղք գործեցին Արային գողանալով, քան հենց Սոֆան էր գործել նրա ընտանիքը քանդելով։ Ոստի արդար չէ Արայի վերաբերմունքը Սոֆայի հանդեպ եւ հուսանք հնարավորինս շուտ կկարողանանք դիտել մոր եւ ֆորթու այսքան սպասված կրկախառնությունը։ Իսկ շողերը Արային ընջասենյակում կրկին տեսնում է այն տուփը, որի մեջ իբր փաստաթղթերն էին։ Նա չի դիմանում եւ բացում է ու ընթերցում նամակները։ Շողերը ազդվում է, որ Արան խափել է իրեն, չնայած գիտակցում է, որ պարզապես չի ցանկացել նրան տհաճություն պատճառել։ Այս ամենի հետ մեկտեղ նա նաև գիտակցում է, որ պետք է հանգիստ նայել ստեղծված իրավիճակին, քանի որ ամենակարևոր մարդը Արան երես չի թեքել իրենից ու չի էլ թեքի։ Ուստի շողերը գնում է Սոֆայի մոտ գյուղ։ Հիմա երևի հերոստատիտողը մտածում է, շողերը ցանկանում է վիճել Սոֆայի հետ այդ նամակների համար, նրան արգելել մոտենալ Արային, բայց ոչ։ Շողերը պարզապես եկել է խոսելու առանց ավելորդությունների։ Ու ճիշտ է, Սոֆային ցավ է պատճառելու այս խոսակցությունը, քանի որ Արան որպես մայր փաստացի շողերին է ճանաչում, բայց այս հանդիպումը մի օր պետք է կայանար, որպեսզի շողերը ասեր, որ պարտք ու պահանջ չունի Սոֆայից։ Շողերը դեռ այն ժամանակ էր ցանկանում գալ հիվանդանոց ու խոսել Սոֆայի հետ, երբ Արևիկը ծանր վիճակում պարկած էր վերակենդանացման բաժանմունքում, սակայն Վեներան նրան թույլ չտվեց, մտածելով, որ շողերը այլ նպատակներ ունի։ Բայց Վեներան չէր գիտակցում, որ վաղ թե ուշ նրանք հանդիպելու են, ու նրանցից յուրաքանչյուրը դիմացինին է ասելու իր ասելիքը։ Ուստի հիմա եկել է ժամանակը, որպեսզի շողերն ու Սոֆան խոսեն։ Իրականում Սոֆան եւս ոչ մի մեղադրանք կամ բողոք չունի շողերի հանդեպ, քանի որ նա մայրաբար խնամել է Արային, իր ամուսնու սիրուհու որդուն, եւ այստեղ ամենափոքր մեղքը հենց շողերինն է, չնայած որ նրան ոչ ոք չէր խնդրել մնալ ու պահել Արային։ Հիմա հուսանք շողերը այնպիսի ձևով չի վարի խոսակցությունը, որ խոցի ու ցավ պատճառի Սոֆային։ Այո, միգուցե նա եկել է հանգիստ խոսելու ու իրար հասկանալու, բայց հուսանք այդ հանգստության մեջ նա իրեն ավելորդություններ թույլ չի տա։ Իսկ խեղճ Թինան ու Արան էլ կրակն են ընկել Վիկայի ձեռքը։ Արան անընդհատ փորձում է ապացուցել, որ Վիկան խաբեբա է, իսկ Թինան մինչև վերջ չի ցանկանում հավատալ, որ իրենց տանը նման հրեշ է ապրում։ Ու նաև Արան անընդհատ վախենում են, որ հանկարծ Վիկայի, Ռոբի կամ Արևիկի պատճառով իրենց հարաբերությունները չփչանան եւ իրենք իրարից չհեռանան։ Արան բանտից ազատեց Ռոբին, բայց այդ մասին ոչ ոք չգիտի։ Ու եթե Թինան իմանա դա, շատ վատ կլինի։ Արան արդեն խնդրեց Թինային, որ եթե նա ինչ-որ բան իմանա իր մասին, ապա թույլ տա, որպեսզի ինքը բացատրի, ու առաջին հայացքից ստեղծված տպավորությամբ եզրակացություններ չանի։ Թինան զգաց, որ Արան դա ասելով ինչ-որ բան նկատի ուներ, բայց չընդարձակվեց։
Իսկ Արան նրա հետ խոսակցության ժամանակ կարծես թե արդարացնում է Ռոբին, ասելով, որ նա Վիկայից ցանկանում էր իմանալ Սաշի տեղը։ Հարգելի հետևորդներ, ինչ տիպի հանդիպում կկայանա շողերի ու սոֆայի միջև։ Արդյոք նա եկել է վիճելու ու հարցեր պարզելու։ Նոր Նանսի Սթորիս մի լրացում ունեմ, որ հանկարծ սխալ տպավորություն չստեղծվի, սենյակը թափթփված չի, ուղղակի սա այն տարածքն է, որը հատկացվում է մեզ փոխվելու համար, ու մենք հաշտ համերաշխ կերպով անկողին բաժանում ենք երեք մասի միշտ, Սահակոբի հագուստն է, իր տարածքն է սենց գծով, հայրիկի տարածքն է և իմը, բայց իմը այսքանով չի ավարտվում, նաև սա, նա, մի խոսքով, թափթփված չի, լավ։ Իսկ հիմա քունս նենց հապանը, չգիտեմ ոնց եմ շարունակելու նկարվել, վերջ ինձ էլ չանանգստացնեք, քնում եմ, մասաժից հետո խորով շարունակում աշխատել, ու ես հետո թատրոնում փորձի եմ, չէ, քնում եմ վերջ, վերջ։ Դուք հիմա տեսնում եք ինձ, բայց հեսա ավելի եք ուրախանալու, որովհետև հասնելու եք։ Այդի հոգի։ Հիմա բեր ես։ Ասկեն ճիշտ է, որ հարիկը մերել է։ Ամա ինչ նարել է։ Ստորի հատուկ մամայիս համար, մամջան։ Մենք առավոտից գնացել ենք, պտտվել ենք Գյումրիում, նկարվել ենք, գնացել ենք ներկայացում ենք նայել, հիմա եկել ենք հաց, ենք ուտում, ցուրտ չի, արևոտ եղանակատես, մենց արևոտ, ամեն ինչ լավ, վերջացնենք նորից գնալու ենք, պտտվելու ենք, մանենք գալու սիրում տեղեր ենք, գնալու տակ կհակնվեմ անպայման, էլ ինչ կարասելու, այդ քանը, կապի մեջ կլինեք։ Մարդիկ ծրագիր են նկարում, խաղուղած, ես էլ երկրորդ բլուդ ավեմ ուտում։ Ողջույն իմ գործընկեր, ողջույն Լուսինի միակ սեր, ողջույն Լիայի դարդ։ Ինչ-որ տարօրինակ բարեհամբույր է ժողովուրդ։ Բացարձակ, եթե որպես Լիա խոսեմ, բացարձակ բարեհամբույր չեմ, իսկ եթե որպես Լուսին, պրինցիպի էլի բարեհամբույր չեմ։ Եթե ասում, տարօրինակը մի բան են չի։ Մենք այսօր նկարահանման ենք, ես բավականին շատ կարոտել էի Լուսին համիկ տեսարաների նկարահանմանը։ Բա ինձ։ Հետ արինքն